կարելի է իրենց ստենք, այնքան պատտել, ինչքան որ հնարավոր անկյունից տեսնել։ Կոմիտասյան երաշտության ուղեկցության վիրտուալ այս նուրաբանները պատմում են հայկական լեռնաշխարհի ու Հայաստանի մասին։ Օրգանական մեղրի արտադրության մեջ հաջողած թիմը ամփորձ, բայց վստահ քայլերով 2019-ին հիմնեց ջեմերի ու մուրաբաների արտադրություն։ Որևէ մեկս մասնագիտական իմաստով փորձառություն չունենք տեխնոլոգիական որակի վերահսկման, գործարանի աշխատանքի կազմակերպման պրոցեսների, մի խոսքով ինքը բավականին բարդ պրոցես է։ Հաշվի առնելով սննդի արտադրության բարդ ու պատասխանատու գործը, հավաքեցին տեխնոլոգիական թիմ, մշակեցին բաղադրատոմսեր ու գնացին այդ ժամանակ անհասանելի թվացող գաղափարների իրագործման հետևից։ Արտաշատի ելակը, Արարատյան դաշտավայրի ծիրանը, Տավուշի թուզը, Հոնը ու Մոշը, Չարենցավանի ազնվամորին, Սյունիքի ու Գառնի ընկույզը, նախքան այստեղ հասնելը ստուգվում են, արդյոք իրենց ուզած տեսքը քաղցրությունն ու հասունությունն ունեն։ Մենք մի գլխավոր խնդիր ունենք, տարաներում միշտ մի գույնի, մի համի, մի ձևի պետք է լինի, որտեղ դարակաշարում հաճախորդը կոնֆլիկտ է տեսնում, երբ որ նույն թզի ջեմը տարբեր գույների է կամ տարբեր համերի է։ Արմենը արտադրամասի գլխավոր տեխնոլոգն է, ղեկավարում է արտադրական շղթան հումքի ընդունումից մինչև շշալցում։ Սննդի անվտանգության ապահովումը կարևորելով ամեն խմբականակից նմուշարվում ու կատարվում է լաբորատոր հետազոտություն։ Պետք է անպայման հատիկների քանակի կշիռը, հատիկի որակը, երբումից հետո այնուհետև վերջնական կշիռը ստացում և վերջնական ստուգել բանկային մեջ արդյոք ամեն ինչ նորմալ է, թե ոչ։ Տարեկան 300 տոննա արտադրական ծավալի հասած միջազգային հեղինակավոր բրենդների կողքին հայտնված ընկերության համահիմնադրի խոսքով մեծ անելիք կա հայկական ստանդարտունաբերության մեջ դիզայնի առումով։ Առաջինը մարդուն դու վաճառում ես տեսքը, հետո նոր մնացած հատկանիշները։ Մեկը մեկից կարևոր կամ անկարևոր չեն, բայց պետքա տեղերով ճիշտ հերթականությունը։ Ընկերությունն այսօր շուրջ 3 տասնյակ աշխատակից ունի, տարեկան 200% աճ է գրանցում։ Նիկոլայ Մխիթարյանը վստահեցնում է հաջողության հիմքում թիմային աշխատանքն է։ Ամեն մեկը իրանց տեղում անփոխարինել են մեր ընկերության հաջողության մեջ, ամեն մեկն իր ճանապարհը, մեր ճանապարհի հարթման մեջ իր ուժն է ներդնում, իր գիտելիքը, իր կարողությունն է ներդնում։ Առավոտը գալիս եմ, սկսում եմ իմ կացաները շուռ տալը, լվանալը, իրիկուն ենք անում ամեն ինչը, ու կշռում եմ, լստում եմ կացաների մեջ, պեսոքը ամեն ինչը, և կացաները միացնում եմ, սկսում եմ ավանդական գործը։ Ընկերության արտադրանքը արտահանվում է Ճապոնիա, Միացյալ Նահանգներ, Անգլիա, Ֆրանսիա ու մի շարք այլ երկրներ։ Հայկականի տարածումն ու բարձր վարկանիշի ապահովումը ընկերության առաջնային առաքելություններից է։ Հայկականը որակով է, հայկականը մրցունակ է, հայկականը համով է, հայկականը պետք է, և այս կոմպոնենտները պահելու համար պետք է զինվորներ ունենաս ամեն մեկը իրանց բրենդերով, որպեսզի կարողանան միջազգային շուկայում հաճախորդի համար սուպերմարկետի դարակաշարի վրա մնացած հետ կռվեն։ Ծաղկանուշ Միրզյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։